Սիրելիներս, այսօր մենք կուսումնասիրենք Մենդելեևի աղյուսակը։ Կա՞ ինչ-որ մեկը, որ գիտի, թե ով է եղել Մենդելեևը։ Եթե ճիշտ եմ հիշում, ռուս գրող ա եղել, Ալեքսանդր Սերգեևիչ Մենդելեև։ Հարութ, կարող ես ասել, ինչի՞։ Ես պետք է քիմիայի դասաժամին ցիտեմ ռուս գրողի անուն ազգանուն։ Ինչ իմանամ, ընկեր Գասպարյան, թե դուք ինչի եք քիմիայի ժամին ռուս գրողի անուն ազգանուն ցիտում։ Լսիր, տգետ։ Մենդելեևը ռուս գիտնական և քիմիկոս է, ով ստեղծել է քիմիական տարրերի աղյուսակը։ Բա որ գիտեիք, ինչի եք մեզ հարցնում։ Որ տեսնեի, թե ով գիտի ձեզանից։ Ես գիտեմ, ասեմ, Մենդելեևը ռուս գիտնական և քիմիկոս է։ Հարութ, խնդրում եմ, լուռ մնա և նստիր։ Ոնց ասեք, ընկեր Գասպարյան։ 1869 թվականին Մենդելեևը ստեղծեց քիմիական տարրերի պարբերական աղյուսակը, որտեղ յուրաքանչյուր քիմիական տարր ունի իր տեղն ու նշանակությունը ըստ ատոմական զանգվածի։ Ընկեր Գասպարյան, իսկ ճի՞շտ է, որ Մենդելեևը աղյուսակը երազում տեսել է, հետո արթնացել ու գրել է ամբողջը։ Իրականում, աղջիկս, շատ գիտնականներ ասում են, որ Մենդելեևը իրոք տեսել է երազում, բայց շատերն էլ ասում են, որ դա վարկած է։ Դե ասեք, Մենդելեևը ծույլիկ ա էլի եղել, երազում ինչ-որ մեկի տետրից աղյուսակը նայել ա, հետո արթնացել ու արտագրել ա։ Տղա ջան, դու ընդհանրապես մտածում ես խոսելուց առաջ։ Չնայած քեզ որտեղից ուղեղ, որ մի հատ էլ մտածես։ Լավ։ Ես հիմա գրատախտակին կգրեմ բոլոր քիմիական տարրերը, դուք կարտագրեք տետրի մեջ և մյուս դասին անգիր սովորած կգաք։ Հարութ, շուտ գնա մարկեր բերելու։ Հա, բայց ինչի՞ ես ես։ Որ գոնե ինչ-որ բանով օգուտ տաս մեզ։ Ընկեր Գասպարյան, իսկ աղյուսակում քանի՞ քիմիական տարր կա։ Աղյուսակում կա 118 քիմիական տարր, որոնք ըստ ընդհանուր հատկությունների բաժանում են երեք հիմնական խմբերի՝ մետաղներ, ոչ մետաղներ և կիսամետաղներ։ Իսկ պարբերական աղյուսակում տարրերը բաժանվում են 18 խմբերի՝ ալկալիական մետաղներ, փոխալկալիական մետաղներ, հալոգեններ, ակտիվ գազեր։ Ընկեր Գասպարյան, ձեր դասարանի Հարութը աստիճաններն էր իջնում։ Գիտեմ, ես եմ իրեն ուղարկել մարկերի ետևից։ Չէ, մինչև վերջ լսեք։ Հարութը վազելով աստիճաններն էր իջնում։ Հետո միամիտ ոտքը սայթաքեց և մինչև առաջին հարկը գլորվելով իջավ։ Ամբողջ դեմքը արյուն ա, հաստատ կոտրվածքներ էլ ունի։ Բոլորը նրան առաջին օգնություն են ցուցաբերում, մինչև շտապ օգնությունը հասնի։ Ընկեր Գասպարյան, բա հիմա ի՞նչ ենք անելու։ Ի՞նչ պետք է անենք, Տիգրան ջան։ Մարկերի ետևից կգնաս դու։ Բայց ինչի՞ հենց ես։ Արագացրու, լավ գնա, հեսա դասին կավարտվի։ Խնդրում եմ։ Դու ի՞նչ ես էստեղ կանգնել, տղա ջան, գնա քո դասարան։ Դուք էլ գրեք, արտագրեք, հեսա ես էստեղ կգրեմ։